Ողջույն բարեկամներ, բարելույսի թողարկումով ձեզ ողջունում է Արամ Ավետիսյանը։ Մեր այսօրվա հաղորդումը կսկսենք տեսանյութով Միացյալ Նահանգներում բացված հատուկ հնգորյա ամառային միջամբարի մասին, որը նախատեսված է հասուն մարդկանց համար։ Եվ դա ճամբարի միակ առանձնահատկությունը չէ։ Այստեղ են գալիս տարբեր մասնագիտության տեր մարդիկ, որոնք յուրատեսակ են, առանձնանում են հանրության մեջ իրենց յուրահատուկ վարքագծով կամ գաղափարներով։ Երևակայությամբ և զվարճանքով լի էպիկ ներդ ճամբարում, որը գտնվում է Մերելենդում, մարդիկ սովորում են լողալ ինչպես ջրահարս, կամ էլ ինչպես ջրատաղա։ Ջրատաղա լինելը շատ զվարճալի գաղափար թվաց, և ես որոշեցի փորձել, իրոք հետաքրքիր զբաղմունք է։ Ինչպես կացին նետելը թիրախի վրա, վիրտուալ իրականության խաղերի ոլորտի ծրագրավորող այս ճամբարականը իրեն հրաշալի է զգում այստեղ։ 100% and proud of it. Ճամբարի մասնակիցների խոսքերով հաճախ իրենք հասարակությունից կտրված են զգում և նույնիսկ ենթարկվում ծաղրուծանակի։ Ճամբարը հիմնել է Քիմ Ջեսլերը։ Նա ցանկանում էր ստեղծել մի վայր, որտեղ արտասովոր հակումներով իր նման մարդիկ կզգային հարազատ միջավայրում և անձնատուր կլինեին իրենց նախընտրելի և նոր զբաղմունքներին։ Այստեղ գալիս են ուսանողներ, լաբորանտներ, գիտնականներ, պրոֆեսիոնալ դերձակներ։ Ճամբարում տարիքային սահմանափակում չկա։ Դրա վառապացույցն է կենդանի դերակատարներով Space Quest կոչվող գիտաֆանտաստիկ խաղը, որտեղ մարդիկ և այլ մոլորակայինները լազերային ատրճանակներով պետք է ոչնչացնեն միմյանց։ Ճամբարում կարելի է տրվել տարատեսակ զվարճալի զբաղմունքների, սեղանի խաղերից մինչև լազերային հրաձգություններ։ Այստեղ բոլորը բաց են և ընկերասեր։ Ջուլի Չեփեն առաջին անգամ եկել է ճամբար 4 տարի առաջ, երբ այն նոր էր բացվել։ Այժմ նա կամավոր է աշխատում և լավ է հասկանում ճամբարականներին։ Կարծում եմ, մեզանից շատերին դեռևս ավագ դպրոցում վերաբերվել են որպես տարօրինակություններ ունեցող անձանց և չեն ընդունել հասարակությունում, և ահա հայտնվում ես մի վայրում, որտեղ բոլորը քեզ նման տարօրինակ են։ Գլեչեն Վոլթերը առաջին անգամ է ճամբարում։ Առօրյա կյանքում ես միշտ փոքրինչ օտար եմ զգացել, թեև այսօր մեզ նման մարդիկ հետս հետե ավելի ընդունելի են դառնում, միևնույն է, միայնակ ենք զգում և ձգտում գտնել մեզ նման մարդկանց։ Էպիկ ներդ ճամբարը ավարտվում է էպիկական պարահանդեսով, այստեղ սկիզբ է դրվում ոչ միայն հարատև բարեկամության, այլև երբեմն համատեղ կյանքի։ Ճամբարում գտել եմ մարդկանց, որոնց հետ վստահ եմ, ընկերներ կմնանք ամբողջ կյանքում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Իսկ այժմ անդրադառնանք հուկ տանունը կրող նորմի հավելվածի, որը գրավում է երիտասարդներին նոր ֆիլմերով և գրականությամբ։ Այս ամենը հարմարեցված է սմարթֆոններին։ Այսօր այս հավելվածի բաժանորդների թիվը հատել է արդեն 50 միլիոնի սահմանը, սակայն հավելվածը ստեղծած ընկերությունը չի պատրաստվում կանգ առնել այդ ձեռքբերումների վրա։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Հուկտ կոչվող նոր հավելվածը գրավում է երիտասարդներին նոր ֆիլմերով և գրականությամբ, որոնք հարմարեցված են իրենց սիրելի սմարթ սարքերի համար։ Մենք ստեղծել ենք առաջին բջջային Netflix-ը, որը ունի բազմաբովանդակ նյութեր սմարթֆոնների ակտիվ օգտատերերի համար։ Մեր առջև նպատակ դրեցինք երիտասարդությանը ներգրավել գեղարվեստական գրականության ընթերցանության մեջ։ Այդպես հանգեցինք այն գաղափարին, որը անհրաժեշտ է հավելված, որի միջոցով հնարավոր կլինի պատմվածքները մատուցել տեքստային հաղորդագրությունների ձևով։ Սակայն հավելվածի հեղինակները կանգչառան և իրենց 50 միլիոն բաժանորդներին որոշեցին ուրախացնել ամենապահանջված բովանդակությունները ներկայացնելով ֆիլմային ձևաչափով։ Մեր առաջին տեսահոլովակը 15 րոպեանոց ֆիլմ էր՝ Տրևորը և Կույսը պատմվածքի հիման վրա։ Տրևոսը և Կույսը դասական պատմություն է մի անմեղ դեռահասախ չկա մասին, որը ինքնամուրաց սիրահարված է հայտնի տղայի, իր բոլոր տրամաբանական հետևանքներով, սակայն հուկ հավելվածը բազմազան սցենարների հնարավորություն է տալիս։ Մենք թողարկել ենք մեկ այլ պատմություն ավելի բարձ սյուժեով, և որքան շարունակում ենք զարգացնել և հարստացնել պատմությունը, այնքան մարդկանց ներգրավվածությունը մեծանում է։ Արդիականությունը չկորցնելու համար հեղինակները հետևում են, թե որքան ժամանակ են ընթերցողները տրամադրում յուրաքանչյուր պատմությանը և նույնիսկ յուրաքանչյուր էջն այլիս։ Հավելվածի վիճակագրական տվյալները օգնում են ստեղծագործական ճիշտ լուծումներ գտնել բջջային սարքերով լսարանի կարիքները առավելագույնս բավարարելու համար։
Պատմվածքների ներկայացման այս նոր ձևաչափը թվային սերնդի համար է, որոնք հավելվածին բաժանորդագրվելուց հետո դառնում են դրա մշտական սպառողները։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Այսօրվա համար այսքանը, ձեզ հետ էր Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից, մաղթում ենք բարձր տրամադրություն ու ամենայն բարիք։ Միջնորդ հանդիպում։